Հայաստանի 1400 հարկվճարողներից անկում 2022 թվականի առաջին երամսյակի տվյալներով 38-րդ հորիզոնականը զբաղեցնում է բջջային հեռախոսների ներկրմամբ եւ վաճառքով զբաղվող Mobile Center Art ժամանակակից պատասխանատվությամբ ընկերությունը։ 3 ամսում ընկերությունն ընդհանուր առմամբ վճարել է 1.292.121.000 դրամ հարկեր եւ տուրքեր։ Մասնավորապես 1.273.164.000 դրամ վճարել են հարկերի գծով, 18.957.000 դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 27.325.000 դրամ շահույթ հարկի գծով է վճարել, 35.906.000 դրամ եկամտային հարկի գծով, 1.211.688.000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 122.000 դրամ ակցիզային հարկի գծով և 17.081.000 դրամ այլ հարկեր եւ վճարներ են մուտքարել պետական բյուջեը։